պարոն Հակոբյան, դատականն ավարտվեց, ինչ որոշում կայացրեց դատարանը։ Որոշումը հրապարակվելու է 20/20, այսինքն դատարանը հեռացավ խորհրդակցական սենյակ այդ որոշումը կայացնելու։ Մանրամասն քննություն իրականացվեց, պաշտպանական կողմը եւ հարցադրումներ հնչեցրեց եւ դիրքորոշումներ հայտնեց հիմնավորելու նախ, որ այն ինչում մեղսագրում են, այն ինչ արարք կատարելու մեջ մեղսագրում են պարոն Գալստյանին, նմանատիպ արարք, այսինքն հանցագործություն, քրեական օրենսգրքով արգելված որևէ բան պարոն Գալստյանը չի կատարել, իր մասնակցությունը հայրենիք կուսակցության շրջանակներում քաղաքական գործընթացներին, այդ թվում Էջմիածին քաղաքում անցկացված ընտրություններին բացառապես օրենսդրության սահմաններում է եղել է թույլատրված բոլոր քաղաքական, կազմակերպչական միջոցների օգտագործման, բայց հանցագործություն այդ արարքներում չի եղել։ Նաև իհարկե մեր դիրքորոշումը հայտնեցինք խափանման միջոցի վերաբերյալ, ասացինք, որ մեր կարծիքով առհասարակ դրա անհրաժեշտությունը չկա, հաշվի առնելով պարոն Գալստյանի հեղինակությունը, վարքագիծը նախկինում դատված չլինել ընտանեկան վիճակը, իր բնութագրող մնացած բոլոր հատկանիշները, որոնք հանրության մի մասին առնվազն հայտնի են, բայց ամեն դեպքում նաև պաշտպանական կողմը ասաց, որ եթե դատարանը գտնի, որ դրա անհրաժեշտությունը կա, ցանկացած այլընտրանքային խափանամիջոց կամ համակցված այլընտրանքային խափանամիջոցների համակցություն մեր կողմից նույնպես ընդունելի կլինի, նաև այդ քննարկումը ունեցել ենք, հիմա մնում է սպասենք, տենենք ինչ որոշում կայացնի դատարանը։ Ինչ եք կարծում, դատարանը ձեր միջնորդությունը կընդունի։ Հույս ունենք, ուրիշ բան հնարավոր չի ասել, այսինքն դատարանը ինքը կորոշի ելնելով այդ քննության հուսով ենք, ելնելով այդ քննության ծավալված թե բանավեճերից, թե մեր դիրքորոշումներից, թե հաշվի առնելով սոցիալական որոշակի դրական կապերը, ինչու՞ չէ նաև հաշվի առնելով այն, որ այս վաղը ամանոր է եւ Խաչիկ Գալստյանը ապօրինի քրեական հետապնդման հետևանքով այսօր զրկված է իր ընտանիքի կողքին լինելու հանգամանքից, իր կնոջ անչափահաս որդու կողքին լինելու հանգամանքից, որի պատճառները ընդհանրապես չկան։ Չկա իրոք այդպիսի պատճառ, որով պայմանավորված պարոն Գալստյանը այսօր պետք է լինի անազատության մեջ։ Հուսով ենք, որ դատարանը կգնահատի այդ իմաստով եւ առնվազն ազատության հարցի խնդիր մենք չենք ունենա, տեսնենք արդեն մնացածը ինչ կլինի։